Հուլիսի 21-ից մինչև 27 Ադրբեջանի մայրաքաղաքում կկայանա Եվրոպական պատանեկան օլիմպիական 15-րդ համարային փառատոնը։ Մրցումներին մասնակցելու են շուրջ 4000 մարզիկներ և պատվիրակներ։ Մարզիկները կմրցեն 10 մարզաձևում։ Կազմակերպչական աշխատանքներին մասնակցում են հազարավոր կամավորականներ։ Մենք հանդիպեցինք Եվրոպական օլիմպիական կոմիտեի պաշտոնատար անձանց հետ։ Նրանց այդտեղ զննեցին բոլոր սպորտային օբյեկտները, շատ գոհ մնացին։ Նրանք ասացին, որ քանի որ խաղերն անցկացվում են Բաքվում, ուրեմն անհանգստանալու կարիք չկա, ամեն ինչ կազմակերպելու է բարձր մակարդակով։ Ավելի վաղ մեզ թվում էր, թե այս խաղերին բավական կլինի ներգրավել 2500 կամավորական, սակայն այժմ նրանց թիվը հասել է 3700-ի։ Փառատոնի բացման արարողության տոմսերի արժեք կազում է 10-15 մանատից փակման արարողությանը 5-10 մանատ։ Երկու միջոցառումներն էլ կկայանան Բաքու Կրիստալ Հոլ համերգասրահում։ Եվրոպական պատանեկան օլիմպիական 15-րդ փառատոնը երիտասարդ մարզիկներին կպատրաստի ավելի մասշտաբային սպորտային մրցումների։ Նկատի առնելով մեծ մրցակցությունը, կարելի է ասել, որ տարբեր մարզաձևերում ի հայտ կգան ուժեղ մարզիկներ, որոնք հետագայում իրենց երկիրը կներկայացնեն Եվրոպական խաղերում, աշխարհի և Եվրոպայի առաջնություններում, օլիմպիական խաղերում։ Փառատոնին կմրցակցեն 14-18 տարեկան հասակի պատանիները։ Փառատոնի շրջանակներում կկազմակերպվեն զվարճալի ծրագրեր։